Եկին սարկսեն ձեզ արձս ուպած, ուրեմն վերջին շրջանում տեսնում ենք նիմադիր տարբեր քաղաքական ուժերի կողմից, ասենք մասնավորապես ՀԱԿ-ի, Արարատյան, Դաշնակցության, Ազատ դեմոկրատների, միմյանց հասցեին ինչով քննադատություններ, դա ինչով է պայմանավորված, ասենք հասարակությունը կարծես թե սպասում է մի բան միավորում կամ համախմբում, բայց դա ուսման ընդհանուրը լավ, մի բան ասեմ, շատ կարճ։ Ուրեմն դուք լսել եք, որ իշխանական կոալիցիայում որոցի կուսակցություն մյուս կուսակցության մասին քննադատաբար արտահայտվի։ Եթե արտահայտվի, շատ լավ է, եթե այդպես, ուրեմն այնտեղ էլ քիչ-քիչ ժողովրդավարություն է լինում։ Ուրեմն ասեմ, որ դա ընդհանուրը խոսում այն մասին, որ ժողովրդավարությունը ընդդիմության մեջ շատ ավելի բարձր մակարդակի մեջ է, քան իշխանության մեջ։ Գիտեք, մի բանով ուզում եմ արձագանքեմ ձեր ասածին, նաև օրենքների հետ կապված, ես չգիտեմ դուք ինչքանով եք տեղյակ, ես բոլոր այլ օրենքների մասին, չէ, որովհետև դուք ասացիք, որ օրենքներ են ընդունվում, որոնք նպաստում են ինչ-որ մարդկանց շահերին, ես ասեմ հակառակը, բոլոր վերջին բարեփոխումները, բոլոր օրենսդրական նախաձեռնությունները դրա հակառակն են վկայում, եթե մոտիկից ծանոթանաք այդ օրենսդրական նախաձեռնություններին, դուք էլ ազատ կհամոզված կլինեք, որ դա այդպես է։ Լավ, ընդունենք, որ դա այդպես է։ Բա 4 տարի առաջ դուք այդ թերացումները չէիք տեսնում, որ հիմա եք ընդունում։ Հիմա չէ, անընդհատ եք ընդունել, շարունակաբար։ Կներեք, ես որևիցե բարեփոխում մեր ժողովրդի կյանքում չեմ տեսնում։ Եթե չասեմ ճիշտ հակառակը, եթե օրենք է ընդունվում, որը պիտի նպաստի մարդու բարեկեցությանը և հայ մարդուն պահի Հայաստանում, ապա ուր է այդ օրենքը, ցույց տվեք, տեսնեմ, ինչքանով է բարեկեցիկ դարձել մեր ժողովրդի կյանքը և ինչքան հայություն է մնացել Հայաստանում։ Մարդիկ է։ Եթե Սարգսյան ցեզերոված, բանցին արդյունքը հետարել, որ հետևել մարդանիսնային ժողովրդի մեծ ալիք է բարձրացնելու ՀԱԿ-ը և հետընտրական, նախընտրական, բոլոր քաոս արշավի բնական նախը լինելու արտահերթ նախագահական ընտրությունները, եթե նույնիսկ մինչև թերթական պարլամենտական ընտրությունները չիրականանա, հետընտրական ողջ գործընթացը ուղղված լինելու դրա։ Նախ ինչ մեխանիզմներ է հատուկ գործընթացը, որ հերթական անգամ արդյունքը մեկ չկտրվի, ինչ երաշխիքներ կան, որ ՀԱԿ-ը այդ պոլիտիկական պահին դարձյալ չնահանջի, և որքանով եք խելամիտ համարում արժեի անցած քիչ թե շատ հզոր ուժը։ Գիտեք, հարցերը մի քիչ շատ եք, տարբեր հարցեր եք տալիս, ես չեմ հիշելու, որ պատասխանեմ։ Այդ դեպքում պատասխանեք երրորդ հարցից։ Ուրեմն դուք խոսում եք, որ ինչ երաշխիքներ ունի ՀԱԿ-ը, մեր երկրում ոչ մեկը ոչ մի երաշխիք չունի։ Ամբողջ մեր երաշխիքը կարող է լինել նա, որ ժողովրդի մասնակցությունը այնքան ակտիվ լինի, որ դա պետք չի, որ ՀԱԿ-ը բարձրացնի ժողովրդին։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը ինքը այդ վիճակում է արդեն, որ այլևս անելանելի է համարում այսպես ապրելը։ ՀԱԿ-ը ընդամենը մի քաղաքական միավոր է, ուժ է, որը ժողովրդի կողքին կանգնելու է, բնականաբար։ Եվ ես իրոք համամիտ եմ Լևոն Զուրաբյանի հետ, որտեղ մենք իրոք հասկանում ենք, որ մեր երկրին նախ և առաջ օրինական իշխանություններ են անհրաժեշտ և մեր կարգախոսը չի փոխվել և չի կարող փոխվել։ Մենք համարում ենք, որ մեր երկրում օրինական ընտրված նախագահ չկա և մեր բոլոր թուլությունները, բոլոր պարտությունները գալիս են հենց այդ տեղից և հետևաբար առաջնային ենք համարում նախ և առաջ արտահերթ նախագահական ընտրությունները։ Ես ասեմ երաշխիքներ, ուրեմն ոչ մեկը, նորից եմ կրկնում, երաշխիք չունի մեր երկրում և ապահովագրված չի, դժբախտաբար։ Բայց երբ դուք խոսում եք նորից նահանջելու մասին, ես իրոք չեմ հասկանում, ինչից է նահանջել ՀԱԿ-ը։ Հիմա մարտի 1-ին արդեն պետք է իշխանապետություն լինի, ՀԱԿ-ը ինչ-որ հետ։ Ուրեմն ՀԱԿ-ը երբեք հետ չի քաշվել, երբեք հետ չի քաշվել, բայց միշտ մտահոգ է եղել, որ ժողովրդին կրակի դիմաց չկանգնեցնի։ Դժբախտաբար այդ նույն տրամադրությունները չունեք իշխանությունը մեր ժողովրդի նկատմամբ։ Եվ որքանով եք խելամիտ համարում արժեի անցած ուժը իր առաջ միայն մեկ նպատակ ունենա՝ Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Իսկ ով ասեց, որ դա է մեր նպատակը, միայն գեր նպատակը մինչև ԱԺ-ի ընտրություններն են։ Իսկ ԱԺ-ի ընտրությունների ժամանակ
եթե իրոք ընտրություններից հետո, եթե մենք տեսնենք, որ հերթական անգամ կեղծված են ընտրությունները, բնականաբար այդ ալիքը պիտի օգտագործվի։ Ես կարծում եմ, որ այլ համակերպելու տրամադրություն չունի ժողովուրդը։ Բայց առաջինը, որ մենք պիտի պահպանենք, դա մեր ներքաղաքական կարևորությունն է, տեսնում եք աշխարհը ալեկոծված է, բազմաթիվ երկրներում քաղաքացիական պատերազմներ են տեղի ունենում, և այս պարագայում շիկացնել մթնոլորտ, ընդհակառակը մենք պիտի արտասանենք, որ հենց այս ընտրություններով ապացուցենք, որ կարող ենք ունենալ քաղաքական ընտրություններ, և նաև ամեն ինչ անենք, որպեսզի խուսափեք բոլոր տեսակի բախումներ։ Ես ուզում եմ ձեզ հավատալ, մենք կհանդիպենք ընտրություններից հետո, և ես ուրախ կլինեմ, որ դուք ասեք, որ ես սխալվում եմ։ Տիկին աչիմ են կրկին հաղորդոգուսանության համասնական ընտրակարգին է բրետահան, բայց մի պոքր ժրովքին այդ տեսակետից։